Երկու ժամ քննելուց հետո դատարանը Ասկերանի քաղաքապետ Հայկ Շամիրյանին կալանավորելու միջնորդությունը մասնակի բավարարեց, որպես խափանման միջոց ընտրվեց տնային կալանքը երկու ամիս ժամկետով։ Շնորհել ենք նաև այլընտրանքային խափանման միջոցների համակցված կիրառություն, այսինքն այդ թվում նաև գրավ, սակայն ի պատիվ դատարանի գրավը չկիրառվեց։ Շամիրյանը մեղադրվում է փաստաթղթեր կեղծելու, խարդախություն, խոշոր հափշտակություն անելու համար։ Ըստ քնչական կոմիտեի, հունվարի 23-ին նա պապին է նվիրատվություն արել 5.050.000 դրամ արժողությամբ Lada Niva մարդատար մեքենա, որը ըստ քնչական կոմիտեի պատկանել է ոչ թե իրեն, այլ Ասկերան համայնքին։ Գույքը օտարվել է համայնքի ավականո անդամների որոշմամբ, համայնքի անդամները որոշել են, որ գույքը պետք է հանձնեն համայնքի ղեկավարի տնօրինությանը։ Ասկերանի բնակիչները, որոնցից շատերն այսօր ի աջակցություն Շամիրյանի դատարանի Բաքում էին, պնդում են, որ այդ մեքենայով քաղաքապետը գաղթի օրերին կրակի տակ բնակիչների է տարհանել Արցախից ու իրենց համաձայնությամբ է մեքենան քաղաքապետին մնացել։ Կայացել է ավականու նիստ, ավականու նիստով տրվել է այդ լիազորությունը, և ամենա սյուրը այս պայմաններում այնա, որ այդ ողջ գործընթացը իրականացրել է Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանությունը։ Փաստորեն ստացվում է այնպես, որ ավելի լավ էր այդ մեքենան մնար այնտեղ, ոչինչ, որ մի 3 հոգի էլ կմնային ադրբեջանցիների կողքին։ Այս դեպքում մենք չենք հասկանում մեր մայր հայրենիքում արցախցիներիս այս կարգավիճակը։ Ում է խափել Հայկ Շամիրյանը կամ ով է տուժել փաստաբանների այս հարցերին մեղադրող կողմն այդպես էլ պատասխան չի տվել, թեև Շամիրյանին ձերբակալել են տան երկար ու ձիգ խուզարկությունից հետո։ Փաստաբան Վահե Եփրիկյանն ասում է, գործով միայն մեկ տուժող կա։ Այստեղ միակ հնարավոր տուժողը կարող է լինել Ադրբեջանի Հանրապետությունը, և ինձ համար պարզապես տրագիկ է, որ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն կարող է քննել մի գործ, որի վերջնական տուժողը հնարավոր է դառնա Ադրբեջանի Հանրապետությունը։ Փաստաբանները կասկած չունեն Ասկերանի քաղաքապետի նկատմամբ ոչ թե քրեական, այլ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Ընդհանրապես մի քանի օր առաջ Հայկ Շամիրյանը ջերմ զրուցել էր Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բաքրաց Սրբազանի հետ, դառնալով քաղաքական հետապնդման թիրախ։ Ըստ փաստաբանների, տնային կալանքի որոշմամբ իշխանությունը լուծել է նվազագույն խնդիրը։ Մայիսի 26-ին սպասվող մեծ հանրահավաքին Ասկերանի քաղաքապետը մասնակցել չի կարողանա։ Լիլիթ Գասպարյան, Առաքել Օհանյան, Հայլուր։